Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեի եւ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության կողմից իրականացրած միջոցառումների հիման վրա հակակոռուպցիոն կոմիտեում նախաձեռնված վարույթով փաստական տվյալներ են ստացվել այն մասին, որ Ուժեղ Հայաստան կուսակցության համակիրն այլ անձանց հետ օրենսդրական արգելքի պայմաններում Հայաստանի Հանրապետության տարբեր մարզերի բնակիչների բաժանել է ընտանի կենդանիներ եւ թռչուններ։ Միևնույն ժամանակ նշված աջակցությունը տրամադրելուց առաջ ճշտվել են ընտանիքների չափահաս անդամների վերաբերյալ տվյալները եւ օգնության տրամադրումը փաստացի պայմանավորվել է տվյալ ընտանիքներում պոտենցիալ ընտրողների առկայությամբ, նպատակ ունենալով այդ կերպ ներազդել նրանց ընտրական վարքագծի վրա։ Ես գրասենյակն եմ, երբ ես ուզում գաս։ Հա, չէ, մեզնից աշտարակ մարդ չկա։ Մեզանց, եթե մեզնից ես հարցնում, մեզնից Չէ, մեզնից չեն տանում, մեզ մից։ Այդտեղ կա շտաբ։ Կա, ոնց չկա։ Ասած պետք է երթամ բան, պասպորտ սեղան Քրիստինեի Անահիտի անունն հին դի բան է, ցուցակի մեջ չկա, պետք է երթամ պասպորտ սեղան հարցում ինչի համար։ Ես կամպյուտերով նայեցինք Տաշի Սամոյի, այնտեղ բան կար, կամպյուտերով հատուկ ոնց որ բան, նայեցինք, ասեց ոնց որ չկա, չկդան։ Հիմա երթա պասպորտ սեղան В общем, ասոր մենք ասում ենք այդ երկու շտաբ, մենք արդեն уже Հոպա, երկու շտաբ մի ասեք, հոպա, Թալինի շտաբն հələ չբացվի, հոպա, ոնց օգնենք, եթե չբացվի։ Մորքու ջան, հիմա էդի սա մոռացանք, իմ ասածը լսի։ Այդ ձեր հարևանը 700,000-ով ասացիք ծախում է լավ կովա։ Էդի 600-ով կտա։ Չի, ասում է, չէ, այդ 7 այդքանով ասում։ Դուք մտածում եք, որ ես ձեզ խաբում եմ երևի, սենց բաներ։ Վայ, վայ, այդի ուղղակի գիտի, որ բարերար է, էդի թիվ է կրակը, գիտի, մենք այդպես դեբիլ չենք։ Կովը 700,000-ով կովը պետք է կաք մինիմում, անգլերենով խոսա։ Եվ մի բան ասեմ, ազիզ, դե մի պարտիա հավեք տվել էլի, շնորհակալություն։ Ոչինչ, նորմալ է, մի քիչ ատ հավեր չէին, չգիտեմ։ Դե հիմա ես ատացնեմ, չգիտեմ ինչ անեմ։ Կարա՞ք տրամադրեք մեզ այդ հավերը, Դե եթե սպասեք ասեմ, դուք այդ վաղ որ Օշական եք ստացել եք օգնություն։ Չէ, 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 Չեք ստացել։ Քանի հոգի եք դուք տանը։ 5 հոգի ենք, 5։ Դե իմ WhatsApp-ին գրեք ձեր հասցեն։ Լսել ենք, որ Տարոնիկում ինչ որ բարեկամ ունենք, լսել ենք, որ այդ Տարոնիկում հավ, մեկ էլ խոզ բան եք, ինչ որ տենց բաներ եք նվիրում։ Հա, ճիշտ եք լսել։ Հա, ուրեմն մենք եկրիբայտով ենք ապրում։ Լավ, քանի հոգի եք տանը։ 6 հոգի ենք։ Ես Անչափահաս։ Հա, երկու անչափահաս, երկուսն էլ չափահաս։ Դե իմ WhatsApp-ին այդ ինչ որ հարցրեցի, այդ նույն տվյալները ուղարկեք։ Էրիկն է, Գրիբայետովից։ Ո՞վ է։ Էրիկը, Գրիբայետովը, որ եկար կովի համար խոսած։ Իմ աղջիկ, այդ գոմը մոմը սարքել եմ։ Ցավը տանեմ, հիմա կդատեն, ես չեմ կարող, էլի։ Պետք է սպասես, երևի մի ամիս կտևի, էլի։ Հələ նա չի կարելի էլի օգնել։ Դեպքի առթիվ հակակոռուպցիոն կոմիտեում նախաձեռնվել է քրեական վարույթ, կատարվել են բազմաթիվ վարութային գործողություններ, ներգրավված անձանց շրջանակը և դեպքի բոլոր հանգամանքները պարզելու նպատակով։